Նրա նպատակը պիտի լիներ ազգի անվտանգությունը եւ ոչ թե ինձ ապուտանակի ենթարկելը։ Դուք հարգելի ազգային անվտանգություն, որ պաշտպանում եք մեր երկրի անվտանգությունը, երբ եւ որտեղ պատժեցիք այդ լրտես պոտենցիալին, չպատժեցիք եւ ոչ էլ կպատժեք, համառությանը համբերատարությանը շնորհիվ բացահայտվեց այս ամենը։ Ովքեր պիտի պատասխան տան ինձ այս վիճակին հասցնելու համար։ Այս հաղթական ձևով ներկայացած մեղադրական եզրակացությամբ եւ իմանձը բարգավեկող մի շարք մարդիկ կկանգնեն պատասխանատվության առաջ, որի համար պայքարելու են մինչև վերջ։ Եվ ես երդվում եմ դատարանի եւ ինձ լսող համայն հայ ազգի առջև, նա կստանա իր հասանելի պատիժը։ Պատժվելու է հանուն իմ բարի հեղինակության, որը պիտակավորվեց դրական օրենսգրքյան նաբաթ հոդվածով։ Պատժվելու է հանուն իմ կանացի արժանապատվության եւ կալանավայրում թափած յուրաքանչյուր մեր կատարցումքի համար։ Ես հանցագործ չեմ այլ չորս զավակների մայր։ Միթե ես կարող եի դավաճանել իմ աստծուն, իմ հայրենիքը եւ առավել ես իմ որդու, գիտենալով, որ իմ կյանքը վտանգելով հայրենիքի սահմաններն է պաշտպանում։ Հարգելի դատարան, վստահ եմ, որ կլինի արդար դատավարություն եւ ինչպես ու գրքում է ասում, երեմբիտների չպիտի զատեն, այլ արդար դատավարություն արեք, շնորհակալություն։ Զուացեք, հիմա նորից տուն էի վերադարձել, ռապորտ զանգեց, ասեց եկել այդ մարդ, կարաս իջնի, սերեքս հետ իջան։ Իջան բարի ռեստորանների մեջ, դե երկրորդ հարկում, ինքը այդ Արման կոչեցյալ, դե կանգնած էր, ռապորտ մեզ բարձրացրեց վերև, ասում է, որ ինքը ճիշտ նաև ինձ թվաց, որ երևի մեծահասակ մի վարձատրի մոտ, հայ, ու մոտեցավ, ասեցի ինքը, ասեցա, ու ինքը շատ նորմալ մարդու տպավորություն ա թողել, շատ բարեկիրթ, ասենք, այտենց իր դուք չես բարեկիրթություն եմ զգացել միշտ, ու այդ ժամանակ ինքը ասեց, ես շատ ուրախ եմ, որ քո տղան բանակում ծառայում ա, ես մեր ազգի պետք է ձեր հերոս տղաներ ունենալա, ասեց, բա դուք ինչ գիտեք էլի, ասեց, դե ասենք ես իմացել եմ էլ այդ մասին, որ տղան ծառայում ա բանակում, ու այդ պահին ես ժպտալ, ասեց, երևի ռաֆոն ա էլի, հա ասեք, թե բա հա, տազել եմ, հետո մի քանի հանդիպումներից հետո ինքնին ծառայության առաջարկություն արել, ու դրանից հետո ասենք շատ լավ հարաբերության մեջ ենք եղել իր հետ։ Կատակով ասեցի, անընդհատ որ ատմոսները աչքերի տեսնում ու կեպին չես հանում, ցտել ու ես ուզեցա հանեմ ինքը ձեռքերից խոտես կպամի գլխարկս, հանի ասի ինչ կարող քաչալս էլ որ չես տեսնում բան, թե բա չէ քաչաչեմ ուղակի գլխարկս կարող մնա երևի մրսում ասել, ոտենց կատարկով Հայաստանի չսանգես առավելես հայկական համարերի հեռախոսի մեջ չտտեն, ես որ ժամանակացած հեռախոսը դրեցի, նախքան դրան ասեցի, դու չես հասկանում, որ իր երեխան Թուրքիայում ա, ճիշտ ա, իմ ընկերուհու տանն ա, իրանց ընտանիքի հետ ամնում, բայց երեխայի նախ ասեք կարիքը զգում ա, ասեք գումար չունի, ես խնդրեցի, որ ընդհանրում դու մի 50 միլիոն իրան փող տաս, մինչև ես կգամ փողը կվերադարձնեմ, ինքը չփրված, ես ասեցի, հավես չեմ քեզ հետ խոսելու, հեռախոսը անջատեցի իրա, տոյսին, ու ես մտածեցի, ասեցի, ստե ինչ որ մի բան այն չի, ու ներքին անհանգստություն է ինձ, ասենք, իմ մեջ, ու որոշեցի, ասի, Տեր Աստվածջան, ասեցի, ինձ համբերություն տուր, ու ես արդեն պետքա խորագել լինեի այդ հարցում, որովհետև ես այդ օր քնեցի, մտածեցի, որ նախ իմ անձնական այդ հարցերն արդեն ձգձգվում էր, որտեղ մեզ 3 ամիս ժամանակ էին տվել, որ ամուսնալության ընթացքում, այսինքն մենք հաշտվեինք այդ բանով, հետո ասեցի մինչև 3 ամիս ներառանա իմ երեխան ընտեղա։ Առաջին ասենք նպատակս են եղել, որ իմ երեխային միանգամից ընտեղի վերել, որտեղ չեմ իմանում ինչի, արդեն վտանգ էր ինձվում։ Հետո որ ես իմ երեխայի հետ չէ ասում էի, աստված եմ, սա որ սենց խոսում ա, կարող երեխես մենակ, ու ես Դավիթին զանգեցի, ասի Դավիթ, ես մարդ եմ ուղարկելու, իմ բաբայի իմ համաձայնությունը մեր նոտարիուսում գտան, այդ տղան կգա, քեզ կբերի, մամ ասեց, ես չեմ ուզում, ասեցի Դավիթ ջան, ձգձգվում ա մեր գործը, դու էլ քան չես կարողնաս առանց փող ու առանց աշխատանք,
ասենք ինչքանն ասենք երուտան հույսի, ասենք դեր ապոնարդեր, որ տենց ես ուսում, տենց հետ կրնի, ու որ էրեխ ես եկա, ես իրան հարցրեց, ասի դարուջան, ես կեզ հետ առանձին խոսալու բան ունեմ, մենք առանձնացանք, դու հարգեր դատարդ, դու կարող եք նաև իմ երեխայց ասենք իմանար, դուշտեք էտ ավորում չեմ, իմ երեխային ասեցի, դու իրա հետ շպվելու ընթացքում երկու անգամ շպվել ես դու իրայիտ, ասենք ինքա ասեց, որ երկու անգամ շպվել են դու իրայիտ, ասենք դու տարօրինակություններ չես տեսել, ասենք իրա խոսակության մեջ, վերաբերմունքի մեջ, ասեց չէ, ինչ արել, ասեցի չգիտեմ, ինքը ինձ ավտոբուսի մեջ, ես քեզ զանգեցի, ասեցի չէ, որ ասեցես բան ինձ ասել, ես ուզում եմ սայթ բացես, Դավիթը սայթա բացել, իմ խնդրանքով, ու ես ուզում եմ իմ տղայի անունից իր հետ գրվել, տեսնեմ ինչ ա ուզում, ինքը իմ տղայից, ես ուզում եմ ճշտել։ Դուք նշում եք, որ որոշակի կասկածներ առաջացան ու ուզում էիք բացահայտել ինքնուրույն, այդ ինչ էիք ուզում բացահայտել։ Իրա ով լինելը, ուղղակի իրա ով լինելը, որպես անձ, առաջարկին որպես անձ, որովհետև որ ինքը անուստության առաջարկություն էր ինձ արել, ու հետո ինքը ուզում էր շփվել իմ տղայի հետ մեջ, ու անհանգստություն կար, ես ոնց որ երկու մարդու էի տեսնում իմ մեջ, ես չգիտեի ում հետ պետք հակապեմ իմ ասենք կյանքս հետ, ես որոշել եմ, որովհետև առաջի անուստությունը անընդհատ չեմ ուզում արդեն ասել։ Այսինքն ուզում մարդկային որակներն էիք ուզում բացահայտել։ Հա, մարդկային որակները, հա, առաջերքին մարդկային որակներն էիք ուզում բացահայտել։ Որովհետև ձեր ծուսնուկի շարունակից այլ բաներ էին, հաստատ չէ առաջացած։ Առաջի հերթին, ասում եմ, ես ասում եմ ձեր առաջերքին մարդկային որակները, որովհետև ինքին ամուսնության առաջարկություն է դարը, ու հետո որ արդեն այդտեղ խառնվել է իր հետ, որ անընդհատ ինձ ասում է համոզի ու տղայի, որ ինձ է սայթով կապնվի, ասում եմ ինչի համար կապնվի, ասում եմ կյանքը դա քեզ չի վերաբերում, դու միայն համոզի, ու ինձ արդեն հետաքրքրություն առաջացավ, ինչ պետք է խոսա իմ տղայի հետ, ու իմ խնդրանքով իմ Դավիթը, իմ տղան, միշտեր տղած, բացել ա սայթը, ու ես սկսել եմ շփվել որպես իրան։ Ներքին անհանգստություն է զգում, իմ երեխայի հետ կապված, ինչ ա ցանկանում իմ երեխայի հետ։ Չէ, իսկ ինչու՞ էիք կասկածում, կասկածում էիք, որ ես անձնավորությունը ինչ ահանգստ է։ Երևի թե լրտես ա, այդ էսին անհանգստություն կա, ու ինչ ա ուզում իմ երեխայի։ Ես ասես, որ էլ այլևս ես չեմ մտնի, ասեցի, այլևս չմտնես այդ ու չանհանգստացնես, դու քեզ թվում է, ես անգամ իմ տողերն եմ, քեզ թվում է, որ քո հետ խոսացողը Տիգրանն ա, Տիգրանը չէ, ես եմ քեզ հետ խոսացել, այսքան ժամանակ, ինքը լավ հիշում եմ, որ ասեց, իմ մասին էլում ես ասել, իբր թե ով գիտի իմ մասին, այդ ձև ինքը շատ է, ասի, ինչքան ես գիտեմ արդեն, թե դու ով ես, ու ուզում էի իմ ընտանիքը ոչնչացնեի, մտածում էի, որ դու կարաս, ասենք, ինձ վնասես, այդ նման արտահայտություններ եմ ես գրել ու հայուել էր եմ ասել, այլևս ինձ չգրես ու ինձ հետ կապի մեջ չլինես, այդքան բան։